Այս իշխանության առկայության պայմաններում իրենք բարի սովորմաստով Հայաստանից կավայր ստանան ամեն ինչ։ Մեծ է հավանականություն, որ այս անգամ թուրքերը նաև գործը ավարտին կհասցրեն, ոնց որ արեցին Արցախում, պահանջելնելու վերացնել հայկական բանակը, դրանունդնել են պրոֆեսիոնալ բանակ, բնականաբար Միջանցկի պահանջն է 100% լինելու մյուս տարվա գլխավոր թեմա, վիճաստապելու կարիք չկա, որովհետև մենք դեռ ունենք շանս այս ամեն ինչը կանգնացնելու։ Ամեն ինչի տակ քողարկվում է ամենագլխավոր պատճառը՝ մնալ իշխանության։ Իշխանությունը պահում են տեղեկատվական եւ իրենց ծառայեն ոստիկանական ուժերի միջոցով։ Ուրիշ բան այսպես չկա։ Խրամատում երբ որ նստած ես, դու ընդհանրապես մի բան պետք է իմանաս, որտեղ է թշտամին։ Այո, թշտամին դիմաց տա։ Եթե չկանխենք, պատասխանը կարճ հետեւյալն է։ Հայկական պետականությունը բարձր բնի մասով մնալու են հաշված ամիսներ։